Ձեր տնակն է։ Չէ, վարձով կմնամ։ Վաղուց։ Եղավ 5 տարի ստեղ եմ։ 5 տարի վարձով կմնաք։ Տան տերը տուն է ստացել, հա։ Չէ, տուն չի ստացել, ուղղակի խնդրել էի։ Իրանք որտեղ կապրեն։ Իրանք մի պիտի կան, գեղն են, սա պիտի լինի։ Ջան, Ռաֆ։ ինչ։ Ռաֆո։ Ռաֆոն, Ռաֆոն ու բանը ոնց է ասում։ Սյուզի։ Ռաֆոնը Սյուզին դպրոցական են։ Ռաֆոնը մենակ։ Կարելի է։ Արի։ Գնա, Ռուզաննա, հա։ Դուք ապրում եք երեքով, հա։ Հա։ Ամսին մեկ։ Որ դպրոցն է։ 21-ն է։ Ռաֆոն 21-ն է, Ստելան։ Չէ, Սյուզին չի։ Սյուզին դպրոց չի երթա, մանկապարտեզ, հա, Սյուզի ջան։ Բանը, դուք բնակարան չեք Չէ։ կորցրել։ Չեմ կորցրել։ Բա այս տնակը որտեղից եք եկել։ Այս տնակը ծանոթ մարդ կար, Հա, չէ, նախկինում բնակվել եք, վարձով եմ էլի բնակվել։ երկրաշարժի պահին հեռացել եք։ Հերանցս տունն եմ եղել, հետո ամուսնացել եմ, այդպես 2 տարի բան եմ եղել, դե վարձով ենք ապրել, ինքը գնացել է, այդպես նա Ռուսաստան։ Ռուսաստանում խնդրել ենք տան տիրոջս տեղ։ Հա, թանկ է վարձը։ Վարձը չեմ կրնա տա, հիմա եղավ 3 տարի վարձ չեմ տվել։ Հա, այսինքն թողել է առանց վարձի։ Ահա, էլ չկրցա տա ես իրան վարձ, ուղղակի խնդրեցի, սի բաները, մնամ հարինամ իշկեմ։ Ինքն է հիմա Դուք բնակարան չեք կորցրել։ Չէ, չեմ Այսինքն կորցրել։ բնակարան չպետք է ստանաք Չէ, պետությունից։ չունեմ։ Եվ նաև այլ բնակվելու տեղ չունեք Չէ, գյուղերում, չունեմ։ գյուղում, Ոչ մի տեղ էլ չունեմ։ հերանցը տունը։ Չէ, հերանցս տունը աղբերս է, ու տղեկը իրա հետ։ Հա, քաղաքում է։ Հա, Գյումրիում։ քաղաքում։ Հա, այսինքն միշտ վարձով եք ապրել, հետո ձեր ամուսինը Ռուսաստան է գնացել։ Հա, չի։ Քանի տարի է Ռուսաստանում։ Եղավ աղջիկս, նախքան ծնվելն էր աղջիկս, որ 6 գնացել տարի է 6 մոտավորապես։ տարի, հա։ Հա, իսկ օգնել Չէ, այդպես նա 1 տարի մենք օգնեց, ունից հետո էլ մի կապ հեռախոսում։ կապ չունեմ, չէ։ Երեխաներին է չօգնում։ Չէ, Գրասենյակ եկել եք, եթե չեմ սխալվում, հա, երեխաներին սապոգներ վերցրել եք, հագուստ վերցրել եք։ Հա, հիմա մենք ձեզի վառելափայտ ենք բերել։ Վառելափայտը կտանք, հետո կտեսնենք էլ ինչով կարող ենք օգնել, հա։ Տնագնել է շարքից դուրս եկել արդեն, հա։ հա, ապրելու սա քարուքանտա բիդոնը։ Ցույց տուր։ Կան որ ըսիկ սպես նա ջուրը գնաց այդտեղից, սպես նա ըսիկ կան որ քարեն եմ լցել, սպես նա մեջ է, այդտեղ ջուրը կերտա։ Հա, խոնավ է տեղը, հա։ Вообще, ուղղակի երեխեքը սա, դա ասիկ է սպես նա։ Բա ինչ էիք վառում, Ռուզաննա Միջյանը։ Հարևանն է իրա ծառը կդրեց, այդպես նա տվա, որ կդրտեի, այդպես կվառեմ, դա ճուղկեն է տանի հետևը դրած է։ Դե հիմա վառելափայտ կվառեք, այս որոշակի քանակությամբ բերել ենք, հենց վերջացան, նորից մեզ տեղը կպահեք, մենք նորից կբերենք, հա։ Դե լավ, ստեսուն ձեզ, հա։ Շնորհակալ։ Էլի մենք կօգնենք։ Առողջությամբ վառեք։ Այ ինք տանես, ձեզ, հետո մենք էլի նոր տարվա։ Հեշտ էլ է դա։ Անցած տարի տվել էինք, հենց է վառել։ Հա։ Դե դու եկե գրասենյակից ստացել ես երեխան ձեր հագուստը։ Հա։ Հա։ Բայց պետք է։ Հա, պետք է։ Դե լավ, դուք քանի երեխա ունեք։ 5 երեխա, դե հա։ Էլի Հա, վառելիք է, հա։ Ծառի ճյուղ է, Հա։ չոր, չապուտ, էսեմ։ Հա, 5 երեխա, երեխեք որտեղ են։ Երեխեքը կեսը դուսն են, կեսը։ Կան չես կօգնեն մեզի։ Հա։ Այնտեղ մենք կտնենք, իրանք բերեն, հա։ Հա, հա, բերելը կբերեն, բա։ Հա, Հա, դե պտուղ ո՞ր է։ Հե, խաղ ենք։ Լենտո։ Լենտո։ Դուք բնական աճ ստացաք։ Դու տղես ու ես, մեր ընտանիքը ընտանիք հանդերձ։ Էդ տղես որ ստացել է, 4 տարեկան էր, երկու սենյակ էինք ստացել։ Հիմա ինքը 8 անձ է, մենք էլ տաբապ կա։ Մենք մնացինք դոմիկը, ինքը իրա։ Հա։ Էդ 8 Հիմա դուք ստեղ ապրում եք։ Փոքր տղես հիվանդ է։ Հաշվանդամ է, հա? Հաշվանդամ։ Քանի տարեկան է։ Հիմա տանը չէ, հա? Չէ։ 70 թիվն է։ Հա, բանակ չի ծառայել։ Չէ։ Հիվանդ է, հա? Հա։ Հա, շիշ էր հավաքում, հա։ Հա, հա, տեսնում եմ։ Լավ, բա դու ինչ եք վառում։ Կարելի է տեսնել, վառարան եք։ Վառարան դրել ենք, բայց Հա, կարելի է տեսնել ձեր վառարանը։ Մեր վառարանը։ Այ, վառարանը։ Հա, ամառը չեք անում վառարանը։ Չէ, չէ, մամի։ Վառելիքը որտեղ է ձեր։ Հա, էս է, հա։ Հա։ Այ մեկ չեմ տամ վառելիք, հա, ձեզ։ Հա, եթե կարելի է։ Հա, հա, կդամ։ Դա մարդիկ հովանավորել են, որ տերն է։ Դիրը տեր, բալու։ Դե գնացինք, հաջողություն։ Բա ձեզ էլ հաջողություն, բալա ջան, ձեզ էլ հաջողություն։ Նստածը պես բան է, դուրը նստած կա։ Աստված ամեն ինչը գիտե ինչ կինե։ Ինչ կվառեիք այս տարի դուք։ Մենք փետ։ Դուք ինչ կվառեք, Հարություն։ Էլի փետ, էլի, էն այդ մի քիչ, հա։ Մի տոմ էլի հրենայի տես։ Առողջության վառեք։ Ապրես, ապրես։